Երկորյա աշխատանքային այցով այսօր Սյունիքի մարզում էր Հայաստանի Հանրապետության տրանսպորտի, կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարար Վահան Մարտիրոսյանը։ Նախարարի այցն ինքնանպատակ չէր։ Տեսնել ճանապարհների վիճակը, ինչպես են մաքրվում ամբողջ ճանապարհները, Մեղրի պետք է գնամ Մեղրիում, գնահատենք սահմանի վիճակը, այնտեղ նոր ճանապարհներ կառուցվի, ընդհանուր մարզի վիճակին ծանոթանալու համար։ Նախարար Վահան Մարտիրոսյանի գլխավորած պատվիրակությանը դիմավորեց Կապանի ճանշին ընկերության տնօրեն Արարատ Կարապետյանը։ Պատվիրակությունը կանգ առավ հատկապես ճանապարհի այն հատվածներում, որտեղ 60-ականներից ի վեր նորոգման աշխատանքներ չեն իրականացվել, ասֆալտի շերտն էլ հիմնովին պետք է փոխվի։ 2017 թվականին մենք կմտցնենք ծրագրի մեջ, բյուջետային ծրագրի մեջ եւ ճանապարհի հատվածներ, որտեղ որ ավելի շատ ծանր վիճակա, հիմնանորոգման աշխատանքներ կկատարվի։ Նախարարությունը արդեն քննարկել է այդ հարցը, հիմա շուտով նախագծման աշխատանքները կկատարվի եւ ամռանը կսկսվի հիմնանորոգման աշխատանքները։ Եթե ասենք ընդհանրապես վերցնենք, ծավալը մեծ է, շատ մեծ, պետք է դիտել ամենակարևորները՝ բյուջեի ֆինանսական միջոցներից ելնելը։ Կուսումնասիրեն, կդասակարգեն ըստ վնասվածության աստիճանի, կկազմվի նախագիծ նախահաշիվ, ճանապարհի այս 284-րդ կիլոմետր հատվածի մասին ևս որոշում կկայացվի։ Այո, այս հատվածն էլ եւ կգնահատվի հատվածների վիճակը, որտեղ որ ավելի վատ վիճակում է, այնտեղ կկատարվի հիմնանորոգման աշխատանքները։ Մասնագետները խոսեցին նաև ջրահեռացման համակարգի ճիշտ կառուցման և ճանապարհների անվտանգության մասին։ Պատմում են ջրահեռացման խողովակները, ովակները բացակայում են, և նախագծային սուտը տղաները որ գան, դրանք իրենք համակարգին իրենք արդեն իրենց աչքով տեսնեն և մենք իրար հետ գնահատենք վիճակը։ Բացի դրանից շատ տեղեր կար, որ ճանապարհային անվտանգությունը ապահովված չի, դա արգելափակոսների տեղադրումն է, որ կոնկրետ այսօր արդեն հանձնարարություն եղավ, որ դրանք էլ գնահատվի և արգելափակոսներ տեղադրվի ճանապարհներին։ Ինչ վերաբերում է մինչ համայնքային ճանապարհների վերանորոգմանն, ապա պետք է բարելավել ճանապարհների վիճակը, ընթացքում կքննարկվի էլի տարբեր հարցեր շրջանի ղեկավարության հետ, ուրիշ հարցեր նորից կբարձրացնեն, փորձենք լուծում գտնել։ Այժմ կատարվում է հիմնական միջպետական ճանապարհի վրա։ Ճանապարհների ձմեռային պահպանության վերաբերյալ նախարարն ընդհանուր գնահատական չտվեց։ Տեղ կա շատ լավ, տեղ կա ոչ բավարար։ Վահան Մարտիրոսյանի գլխավորած աշխատանքային խումբը մեկնեց Մեղրի, վաղահանդիպում կկայանա նաև Կապանում։